կգա բերդաքաղաք վերադառնալու ժամանակը։ Գալու օրը եւ շատ լավ նշել ենք։ Նաեւ եւս Շուշի ազատ գերման օրը։ Ապագա հաղթանակների մասին երազելով են այսօր հաղթանակի զբոսայգի գնում մարդիկ։ Տոնը այդքան ուրախ չէ։ Առաջ տոնը մի քիչ ճոխեր, բայց ոչինչ, ետ կգա։ Ժամանակի խնդիր է, երբ որ մենք պետքա կարողանանք միավորվենք, ազգովի կարողանանք հասկանանք, որ մենք ազգ ենք, ժողովուրդ չենք, մենք ազգ ենք ու մենք պետքա հաղթանակենք։ Շուշիի ազատագրման 32 ամյակին հաղթանակի զբոսայգի եկած մարդիկ կարող են տոնել միայն հայրենական մեծ պատերազմում հաղթանակը։ Այս կինը հոր երկրորդ համաշխարհային պատերազմի մասնակից Համբարձում Մելիք Սարգսյանի լուսանկարով է եկել հարգանքի տուրք մատուցելու բոլոր զոհերի հիշատակին։ Մասնակցել է պատերազմին, հասել է մինչև Բեռլին, պարել է Քոչարին հաղթական դրանից հետո էլ 2 տարի ազատագրելով Յուգոսլավիա, Պոլշա, բոլոր Հունգարիա, բոլոր երկրները ազատագրելով 2 տարի հետո նոր վերադարձել է հայրենիք։ Դա всё прошло։ Հայրենական մեծ պատերազմի դառը հիշողություններով է ապրում 98-ամյա վետերան Իվան Լոգվինենկոն։ 1941-ին, երբ նացիստական բանակը հարձակվեց Խորհրդային Միության վրա, եղբոր հետ մի կերպ է փրկվել ռմբակոծություններից։ Հայրս մսի կոմբինատ ուներ, եղբորս հետ այնտեղից տուն էինք վերադառնում։ Մեկ էլ գլխներիս վրայով ինքնաթիռներ անցան, եղբայրս Պետյան բղավեց «Պարկիր», պարկեցինք, բայց մի քանի վայրկյան հետո վերկացանք, արագ վազեցինք։ Հենց այդ պահին ռումբ պայթեց այնտեղ, որտեղ մենք պարկած էինք։ 1943-ի հոկտեմբերին ինքն էլ է զորակոչվել։ Մայրը պատմել է, 1945-ին իմացել են պատերազմն ավարտվել է, երբ Պաշկա անունով մի տղա ռադիոն ձեռքին վազել է փողոցներով, թակել պատուհաններն ու հայտնել Խորհրդային Միության հաղթանակի լուրը։ 1950 թվականի սեպտեմբերին ես վերադարձա տուն։ 1941-ին, երբ երկրորդ աշխարհամարտը սկսվեց, Վալենտինա Բոլոտովան 16 տարեկան էր։ Դեռահաս աղջիկն անկախ իր կամքից բուժքույր դարձավ։ Անմիջապես գնացի զինկոմիսարիատ, ինձ 10 տարբեր հիվանդանոցներ ուղարկեցին աշխատելու։ Ուկրաինայում չկար հիվանդանոց, որտեղ ինձ տարած չլինեին։ Ճանապարհներին էինք մարդկանց օգնության հասնում։ Դաշտային շարժական հիվանդանոցներ էինք սարքում, մեկին սրսկում էի, մյուսին կերագրում, մի ուրիշին ջուր տալիս։ Ամբողջ պատերազմի ժամանակ 1-2 անգամ է տուն գնացել։ Փոքր քույրերի համար էր շատ վախենում։ Հիշում է, ինչպես էին հրթիռակոծությունների ժամանակ վախից մահճակալի տակ մտնում։ 1943 թվականին վերջապես ազատագրեցին Դոնբասը գերմանացիներից։ Վալենտինան իր 99 տարիների ընթացքում հասկացել է, հաղթանակն անխուսափելի է, երբ իսկապես ուզում ես պաշտպանել հայրենիքդ, միասնական ես չարի դեմ պայքարում։ Լիլիթ Գասպարյան, Հայկ Ավանեսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։